բոլորս էլ քեֆերի ժամանակ, հարսանիքների ժամանակ մանավանդ լսել ենք հետևյալ արտահայտությունը. «Ապրեն պարողները»։ Հիմա պատկերացնենք այսպիսի մի իրավիճակ, որ հեռու շատ ապագայում մարդկությունը վերացել է ու ապրում են միայն պարողները։ Գնացինք։ Este mi tema. Այո, ես ինչ ակատ արբում, ես ինչ ակատ արբում, ինչ անենք աղպեր, նստենք ես կավեն, երկը կովը մուվե, դավայ աղպեր, դավայ աղպեր, նստենք ստեղ, մետ կովը մուվե, աղպեր, կովը մատուցողին կանչենք, մատուցոն, մատուցանդ, Հառը ձեզ ինչ կկամենակ։ Աղպել ճան, այդ մենյուն ձերիտ թող, այդ ձերիտ մենյուն թող միջև որոշենք, աղպել, դու մեզ միատ ջուր բեր, աղպել։ Հոպ։ Ինձ միատ ջուր բեր, աղպել։ Առասի ճեժանություն է ապես տե, հոպ։ Ինչ է լավ ջուրը սայ աղպեր, ինչ է լավ ջուրը սայ աղպեր, արա ինչ է լավ ջուրը սայ աղպեր, արա կամաց, արա, ես ինչ ես անում ջուրըս, ես ինչ ես անում ջուրըս, չես թողում խմեմ, հոպ արա ես ինչ ես անում այ աղպեր, հոպ արա ես ինչ ես անում այ աղպեր, հոպ ես ինչ ես անում, ջուրը թափում ես վրա ես աղպեր, ես ինչ ես անում աղպեր, ես ինչ ես անում արա, արի կաֆեից դուրս խոսանք, ես ինչ ես անում արա, ես ինչ ես անում արա, մունագաս, հիմա ջուրը թափով, հետի ֆիզիկայի օրենքա, ես ինչ մեղավոր եմ։ Ո՞նց է աղբերել է սաղբրես ջուրարի ուրեմն պիտի թափես, 200 տարի առաջ ո՞նց էր աղբեր, նորմալ աֆիցանտները բերում էին ջուրը աղբեր։ Հլը մի րոպե աղբեր, հլը մի րոպե աղբեր, ընկերջան կարանք մենք առանձնանանք աղբեր։ Ո՞նց է աղբեր, ես ինչ ես անում աղբեր։ Եթե սենց առանձնանանք աղբեր, առանձնանանք, առանձնանանք խոսանք աղբեր ջան։ Աղպերս պրոստը մեր աղպերը բորբոքվել է նրամար, որտը թանգանով շալվարը, ու կարողը միտել լակա մնա։ Ասկացա բորբոքվել ու ձերկա, կողնենց ասի չը վիրավորվեմ, գնամ ես ասեն ուրիշ ջուր բերեմ, աղպեր ճան, հտես ոս Արեք լախպեր, լախպեր, պահվածքիցը դախպեր ճան, պահվածքիցը տերևում է, որ կարքին տղայ ես, աղպեր, պահվածքիցը գրացվում է, աղպեր։ Արքին տղայ ես աղպեր, բայց ես ինչ ես անում, բերելուս ջուրը թապում ես վրես աղպեր, ես ինչ ես անում, ընգեր ճան, ոնց է, պապք ես ասենք ես մի անգամից, ես գնեմ են ես գուրգը բերեմ աղպեր ճան, կատել չի ես ինչ ես անում աղպեր, մեր գլխին ջուրը թապում ես, ես թեման հլը չի պակվե աղպեր, ես թեման հլը, աղպեր լավ կամացեք թաղում անստում աղպեր, Ախպերս վատ ամեն ախպերը մեր ջուր բերել ինգը։ Թողեք մի քիչ է պարի։
Ախպեր լավ չի մարդը, միա ջուր վերա։ Ջուր վերա, մերնա ջան։ Ջուր ցավը տանեմ, ախպեր ջան, ջուր վերա։ Ջուր վերա։ Ջուր վերի, չէ՞ ախպեր։ Ախպեր։ Մենյուել բերեմ ցավը տան։ Չէ, ախպեր, մենակ ջուր։ Ախպեր, ես շատ նեղված ես, մեռնեմ կյանքի։ Այդ ով է, որ այդ մահացողը բուն։ Ապա միա թիանալի անձնավորություններ ապե։ 4 տարի իրար վրա կանգնիր թե կարող ես նախագծի հաղթողներ ապրել։ Ես վերջերս եմ մի ուրիշ ձևի հարբած։ Մերսի ցավը տանը։ Մի ուրիշ ձևի հարբած դիսկաց եկայում ախպեր։ Հելա վիրեք ժամ կանգնավ, սիրտը չդիմացավ։ Նայա, հետո ախպերի կարդը։ Ախպեր, ինչ չմտածես ես թեման բարված այլ ինգեր ջան, չմտածես ես թեման բրծավ, եսով ախպեր։ Արանգեր ջան, եսով ախպեր։ Եսով ախպեր։ Անգստացեք մեր ավակարարնա պոլերնա պայլսում ընդե։ Աշխեն ծոցա, Աշխեն ծոցա, ստեմ մի քիչ լակայա մնացա, եթե կարա հետո։ Մերսի Աշխեն ծոցա։ Ախպեր, ախպեր, ինձ չմտածես ես թեման բրծավ, ապա ես թեմա չի փակվելու, ախպեր ջան, գնա հումուս ու մեզ վեր։ Եթե արդեն գրնելով ու գնա Ախպեր, գնա ուզում ես վեր, ախպեր։ Արի, լարի ասեմ։ Արանգեր, էսի կլոր էր, ախպեր։ Էսը գնես մարդուր դերի, ախպեր։ Ախպեր։ Հեսա տենակ ինչ ենք անեմ, ախպեր։ Ախպեր, էսի կլոր էր, ապ, էսի շար էր, ախպեր, էս ով էր, ախպեր, էսի Իրանք են հեղե ախպեր ճան, միատ ջրի կատիլը սարգին, միատ մի կատիլ մեղրի պատմություն։ Արա, Վարշամ, եր եսում ախպերն, արա, եսում ախպերն։ Արա ծանոթանանք ախպեր, Վաչոյան նսար, այս ախպեր ես կեզ են բերի, ախպեր։ Ես ձեզ են ախպեր ճան, կանչ է ախպեր զգուշ։ Ստես մատուցողը ջուրը թապ է ախպեր ճան։ Ախպեր է եկ մեզ տեղլը տնակ իշկա, ասելու իշկա։ Ոչ եմ ես հարցը ախպեր ճան, հաստատ լուծվածա, որով հետև առակում ախպեր ներկան, առակում ախպեր ներկան։ Շնորհակալություն մեր հյուրերին, շնորհակալություն ձեզ, այսօր այսքանը վիտամինակում մգնում է Արձակուրդ, կհանդիպենք Արձակուրդից հետո։